Ճաշն օրավորում եմ։ Մերսի պապջան։ Ես մեծ ապագա եմ սպասում։ Պատկերացնում ես, որ դու այդ մրցույթում ախտես։ Ես էլ կընդունվեմ ու մենք միասին Լոնդոնում կսովորենք։ Նենիս մենակ չտանես։ Ով ուզում է թող գնակրվի, իմ տղեն չի ծառայելու։ Չեղավ գնել, չեղավ։ Ես երկրից պետություն ստեղծելու համար աշխարհի ամեն մի հայ պիտի արյուն ու քրտինք տապի։ Ես չեմ խնդրել պապային, որ ինձ ազատի բանակից։ Ուզում ես կգնամ ու կծառայեմ։ Լևոն ջան, դու հասուն մարդ ես, և դու ես պատասխանատու քո որոշումների համար։ Լոնդոնից հա։ Ես գնալու եմ ծառայություն։ Բա երազանքներդ, նպատակներդ, ինչ ես ուզում անիմաստ երկու տարի կորցնես։